Օրակարգային էր նաև համայնքներին բյուջետային գործընթացների, հարկերի հավաքագրման և հնգամյա ծրագրերի ազեկման վերաբերյալ տեղեկատվության ներկայացնելը փոխմարսպետների կողմից, ովքեր և նշեցին գործընթացն ուշադրության կենտրոնում է։ Նախորդ շաբաթվա ընթացքում տրված հանձնարարականների կատարման մասին էլ զեկուցեց աշխատակազմի ղեկավար Նարեկ Սարգսյանը, ով և անդրադարձավ Հայաստան համահայկական հիմնադրամի կողմից անցկացվող հեռուստամարաթոն 2016-ին ընդառաջ կազմակերպվելիք մարզային դրամահավաք մարաթոնի մասին, նշելով, որ նախապատրաստական աշխատանքներն իրականացման փուլում են։ Պետն առաջարկեց գործընթացում ներգրավել բոլոր պետական կառույցներն ու մարզային տնտեսվարողներին։ Նոյեմբերի 11-ի դրությամբ նոյեմբեր ամսվա պլանավորված 182 միլիոն 945 հազար դրամի դիմաց կատարվել է 49 միլիոն 163 հազար դրամ, կամ կատարվել է 26.9%։ Ձեփական եկամուտների հավաքագրման գործընթացը շարունակում է չգոհացնել մարզի ղեկավարին, մարզպետը երևույթն անթույլատրելի է համարում փոխմարզպետներին ու համապատասխան վարչություններին էլ հանձնարարում աշխատանքներ իրականացնել հավաքագրման գործընթացն ակտիվացնելու ուղղությամբ։ 2017-2025 թվականների Լոռու մարզի զարգացման ռազմավարական ծրագրի կազման աշխատանքների վերաբերյալ տեղեկատվությունը ներկայացրել զարգացման ծրագրերի ու վերլուծության բաժնի պետ Հասմիկ Մկրտչյանը։ Նրա վստահեցմամբ աշխատանքներն իրականացվում են հստակ ժամանակացույցով։ Արթուն Ալբանդյանը եւս մեկ անգամ հորդորեց գործընթացում ներգրավել տարբեր ոլորտների մասնագետներին։ Եթե ունենք որևէ մի կազմակերպության կամ անհանգստություն, զանգենք, խնդրենք, հրավիրենք, ոչինչ։ Շատ լավ։ Լրացուցիչ իրազեկելուց բացի, մենք պատրաստ ենք այդ մարդկանց զանգենք, խնդրենք, բացատրենք, հասկացնենք, որ սա մեր մարզի համար շատ կարևոր ծրագիր է, և ձեր մասնակցությունը, ձեր առաջարկությունները, ձեր չգիտեմ անցած ճանապարհը, փորձը մեզ կօգնի ավելի լուրջ ծրագիր կազմելու այսիշ ոլորտի վերաբերյալ, խնդրում եմ ձեր մասնակցությունը ապահովել։ Գյուղատնտեսության ու բնապահպանության վարչության պետ Գրիգոր Հակոբյանն էլ ներկայացրեց պետական աջակցության մարզի գյուղացիական տնտեսություններին մատչելի գներով տրված աշնանացան ծրերի առաջին վերարտադրության սերմացուների պարտանքների գումարների հավաքագրման արդյունքները։ Իսկ հատեղակատվության ու հասարակայնության հետ կապերի բաժնի պետ Վահե Դոխոյանն անդրադարձավ Լոռու մարզպետի հանձնարարականին մարզպետանի ու ենթակա կառույցների գործունեությունն առավել թափանցիկ ու տեսանելի դարձնելու վերաբերյալ, նշելով, որ բաժնի նախաձեռնությամբ և Ֆորտունա հեռուստաընկերության համագործակցությամբ ներկայացվում է մարզպետանի կառուցվածքային ստորաբաժանումների գործունեությունը լուսաբանող ռեպորտաժ։ Նաև այս հաղորդման վերջում մենք պարբերաբար մեր հեռուստատուն ենք հիշեցնենք և թեժ գծի և մեր կայք էջերի մասին։ Կայք էջում տեղադրված է բոլոր այն ինֆորմացիան, որ կարող է հետաքրքրի մեր հասարակությանը։ Գործում է նաև Facebook-յան էջը, որի միջոցով նաև տարբեր հարցեր է բարձրացվում ուղված մարզպետանին, մենք ունեցել ենք փորձ և որ հաշմանդամներ, ովքեր խնդիր ունեն հասնելու մարզպետան, Facebook-յան էջի միջոցով հարց են բարձրացել և իհարկե այդ հարցը ձեր անձնարարության դուրսում վերացվեց։ Բոլոր աշխատակիցների աշխատանքը պետք է լինի թափանցիկ ու հաշվետվողական, նշեց Արթուրն Ալբանդյանը։ Խորհրդակցությանը քննարկվեցին մի շարք այլ հարցեր, տրվեցին հանձնարարականներ, հնչեցին առաջարկություններ։ Անետ Կապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։